Դուրս եկեք, դուրս եկեք։ Այսօր ձեր կյանքի ամենավատ օրն է։ Տանում ենք ձեզ գնդակահար։ Վախիս տակը, տես արե, այ անկրոն։ Արի փախնենք, ապրեր։ Քանի ուշ չի, արի փախնենք։ Չէ, արա, կարող է փախնելուց գյուլ են։ Ձենդ կտրի, մեկա 10 րոպեից սատկելու ես։ Խաղաղություն ձեզ, այ ոչխարներ։ Ձեր երկրի կառավարությունը չի կատարել մեր պայմանները և մենք հաճույքով ձեզ կգնդակահարենք։ Գնդակահարությունը կկատարվի արաբական հատատներով, աջից ձախ։ Սկսի։ Ի՞նչ ես ձգում, կրակի արա։ Ի՞նչ ես ականջիս տակ կրակում։ Կներեք առաջնորդ։ Կրակի, այ արա նախոմանասուն։ Կրակի։ Կրակի։ Գիտես վախում եմ։ Վալավի։ Դե տղա ես կրակի։ Վալա ես սովա, վալա։ Հալո, վալա։ Կրակի։ Սրան մի կրակի։ Ինչի։ Վալա մի բարա։ Չես տեսնում, չի ուզում։